16-րդ հարավերջի արևմտահայության կոտորածները, ապա հայոց մեծ եղերն իրենց խորն ու անջնջելի հետն են թողել մեր ժողովրդի հոգեբանության եւ աշխարհայացքի վրա, արտացոլվել քաղաքացիական մեջ եւ արվեստում։ Տարբեր սերունդների գեղարվեստական տարբեր սկզբունքներ դավանող բազում հայ նկարիչներ, սկսած Հովհաննես Այվազովսկուց մինչեւ մեր ժամանակակիցները, իրենց ստեղծագործություններում անդրադարձել են այս թեմաներին։ Ինչպես է եղեռնի թեման իրացվել հայ կերպարվեստում, ինչպես է հնարավոր պատկերել աղետը եւ հնարավոր է արդյոք։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու ենք արվեստի վաստակավոր գործիչ արվեստաբան Շահեն Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Վերջերս լույս տեսավ ձեր կազմած եղեռնի արձագանք հայկական կերպարվեստում գիրքը, որը շարունակությունը եղավ դեռևս ցեղասպանության 95-ամյակի նվիրված ցավի գույնը գրքի, կարծես թե։ Ինչով է պայմանավորված բացի բուն, այսպես 100-ամյակը, 95-ամյակը, բացի սա, ինչով է պայմանավորված ձեր անդրադարձը այս թեմային։ Գիտեք, նա հոգեգան այնքան մոտ եւ հարազատ մտածելակերպ է։ Առաջինը իմ ծնողներն են, որը 1915 թվականին Էրզրումից մինչև մեկնելով եւ հայրս Գևորգը եւ մայրս կարողացան շարունակել ապրել կորցնելով իրենց ծնողներին Հալեբում, եւ 1946 թվականին ընտանիքով եկան Հայաստան։ Բայց այն, ինչ ապրում էինք մենք երիտասարդներս Հալեբում, դպրոցում, միշտ եղեռնի հարցը մեր հոգեկան ապրումների մեջ միշտ կար։ Այդպես էր նաև, երբ նաև եկեղեցուն, երկում է եկեղեցում եւ անընդհատ այդ բանը կարևոր էր, որպես արձագանք, որպես իրականացում մեր ժողովրդի շարունակման։ Ուրեմն Հայաստան գալով շարունակեցի, ուրեմն, իմ նկարչության սերը եւ աշխատելով որպես մեր վարպետ Մարտիրոս Սարյանի թանգարանում մոտ 40 տարի հիմնադիր լինելով, միշտ խոսելով իր մասին այդ մասին, ինչպես նաեւ մոտ 13 տարի նաեւ կարողացա լինել ղեկավարներ ազգային պատկերասրահի, եւ այդ ընթացքում ճիշտ այն ժամանակներ, երբ 50 ամյակներ մոտենում եղեռնի, դա 1965 թվականն էր, եւ 65 թվականին մի փոքր ավելի ուշ տեղի ունեցավ մեր մեծ երաժշտի Կոմիտասի ծննդյան 100 ամյակը, եւ դա առիթ եղավ, որպեսի մեր նկարիչները դիմելով Կոմիտասին հրաշալի ցուցահանդես կազմակերպեց։ Եվ այդ ցուցահանդեսին նույնիսկ, երբ մոդենում էր իր 90 ամյակին, մեր խնդրանքով նույնիսկ Մարտիրոս Սարյանը իր նկար պատրաստեց Կոմիտասի նվիրված։ Ահա ուրեմն այդ ընթացքում, երբ երիտասարդ էինք, միշտ կապված էինք, որովհետև 65 թվականից հետո այնպիսի նկարիչներ, որոնք տաղանդ ունեին իրենց մեջ, առնչվեցին եղեռնին եւ իրենց ստեղծագործության մեջ արձագանք դարձան այդ ապրումներին։ Եվ ահա, երբ այսօր 2015 թվականին նշվեց եւ շարունակվում է մինչեւ տարվա վերջը նշվել մեր եղեռնը, ինձ վերաբերող եղեռնի անդրադարձը հայ նկարչության մեջ, դա դարձավ ոչ միայն Հայաստանում, այլև արտասահմանյան որոշ երկրներում ցուցադրվող, կազմակերպվող եւ տարածվող բովանդակություն շատերի համար։ Հա, եւ դուք էլ դասախոսություններով հանդես եկաք տարբեր վայրերում այս թեմային հենց նվիրված, արձագանքը ինչպիսին էր։ Վերջերս, այո, ելույթ ունեցա նաև Լոնդոնում, հայություն էր հավաքված, նաև Լիսբոնում, նաև Մարսելում, հրավիրել էին, հատուկ պատրաստվել էի, և բավական հետաքրքիր էր, որպեսի տեսնեին այնպիսի աշխատանքներ, որոնք անծանոթ էին։ Այո։ Եվ մեր մոտ էլ, Հայաստանում էլ, կան, և բերել եմ, կարողացել եմ մեր վերջին 15 տարվա մեջ
տարբեր երկրների թանգարաններից գտնել, անպայման տպագրել եւ գրքում ուրեմն տպել այնպիսի աշխատանքներ, որոնք անծանոթ էին մեր արվեստին։ Գրքում ինչպես եք դասակարգել այս ամբողջ նյութը, որովհետև ասացի, որ ոչ միայն 100 տարի են գրքում, նույնիսկ սկսում ենք Հովհաննես Այվազովսկուց, որովհետև Եղեռնի թեման ներառում է նաև, ըստ ձեզ, ներառում է նաև 19-րդ դարավերջի հայկական ջարդերը։ Այո։ Եվ ինչպես է գրքում սա դասակարգվում։ Շատ շատ կարևոր հարց է, որովհետև Այվազովսկու առաջինը, որի մասին պիտի խոսենք, նրա մահվանից հետո մենք նրա գործունեությունը առնչված հայ ողբերգությանը կարիք չենք իմացել։ Ընդհանրապես հայ կյանքի հետ նրա գործունեությունը առնչված։ Ինչպես։ Հայ կյանքին առնչվող։ Այո, այո։ Հայերի հետ առնչվող։ Եվ ահա, երբ որ մեր Խրիմյան կաթողիկոս եղավ իր մոտ, մեկ շաբաթ մնաց եւ նրա դիմանկարը ստեղծեց, իսկ նա վերադառնալուց հետո իր լավագույն գործերից մեկը նվեր ուղարկեց էջ միածին, եւ ահա այդ ժամանակ նա նաև նամակ էր գրում, որ մենք տանջվում ենք մեր ժողովրդի ողբերգության համար։ Եվ ես առնչվում եմ, ես արձագանքում եմ այդ ահավոր կոտորածներին։ Եվ 1894-96 թվականներին Արևմտյան Հայաստանում շուրջ 300 000 հայեր կոտորվեցին Սուլթան Մուստան Համիդի ժամանակ։ Եվ ահա Այվազովսկին այդ բոլորը լսում էր։ Եվ լսելով այդ մասին, ինքը արեց նկարներ, կոտորածներ Մարմարացովում, ինչպես հայերին նետում են ծովը Տրաբիզոնում, եւ ինչպես կոտորած, ինչպես է նկարել արկար մրավոտ գետինը ծովը, եւ այդ նկարները ներկայացրել է Մոսկվայում, Խարկովում, ինչպես նաեւ Օդեսայում, բայց այդ նկարները մեջտեղից վերացված են եւ չեն ճանաչված։ Նույնիսկ Ղարսի գրավման հսկայական նկարը փնտրում եմ, բայց գոյություն չունի։ Ինչու՞, պատճառը ի՞նչն է։ Այո։ Պատճառը ո՞րն է, որ անհայտ են մնացել։ Այո, արվեստաբանությունը ինչու՞ չի անդրադարձել դրանց։ Դա սովետական ժամանակ այդ հարցում հետաքրքրություն չի եղել։ Եվ մենք շարունակողը եղավ, ինչպես իր տպավորությամբ, իր ազդեցությամբ տաղանդավոր նկարիչ դարձավ Վարդգես Սուրենյանցը, նա նույնպես այդ թվականների գործերը պետք է համարել հայոց եղեռնի նկարչության ամենաբարձր մակարդակը։ Նա նկարեց, ուրեմն, ինչպես են հայկական գյուղերում կոտորածներ տեղի ունենում, ինչպես են աղջիկները վազում եկեղեցի, Եվ եկեղեցու մեջ ինչպեսի կոտորածներ են լինում, եւ այդ կոտորածների ժամանակ ինչպես է գետին թափված միջնադարյան հայկական գրքերը, եւ այդ ամբողջը Վարդգես Սուրենյանցը նկարել է հանճարեղ ձևով։ Եվ ամենակարևորը, ամենահետաքրքիրը այդ նկարների ավարտը նկարում է Արա գեղեցիկի դիակը Շամիրամի մոտ։ Այդ նկարը դարձավ ավարտ։ Այսինքն նկարի մեջ հաստատում է, որ այն հայ երդասարտները, որոնք իրենց կյանքը նվիրում են հայոց ազատությանը, երկրին, ուրեմն նրանք մնում են անմահ։ Եվ ահա այնպես է Արա գեղեցիկը ներկայացված այդ նկարում, որ լույս իջնում է նրա ճակատին եւ առնչվում է քանդակի հետ, որը հավիտենության, հավերժության խորհրդանիշ է։ Ուրեմն երբ մենք այդ նկարները նայում ենք, նկարի ժամանակ պետք է մտածենք, որ ինչպես երաժշտական սիմֆոնիայի ժամանակ առաջին մասը, երկրորդ մասը, երրորդ մասը ինչ գաղափարներ է արտահայտում, չորրորդ մասը ավարտում է գաղափարական հաստատմամբ։ Այո, ուրեմն Վարդգես Սուրենյանցի հայոց եղեռնի այդ նվիրված գործերը կարելի է համարել որպես նկարչական սիմֆոնիա։
ամենագեղեցիկ շրջանն է։ Հետագայում թեման ինչպես շարունակվեց, ինչպես արտացոլվեց։ Էլի նկարիչներ կային, որ այս շրջանի այդ ջարդերը եւ այլն արտացոլվում են։ Անպայման։ Անպայման։ Իհարկե, այս որոնք ծնվել էին 1865, 1870, 75 թվականներին երիտասարդ էին։ Այո։ Եվ նրանք մինչև 1915 թվականը ստեղծեցին որոշ լավագույն գործեր։ Օրինակ, կարելի է հիշել մեր նկարիչներից, օրինակ Գևորգ Պաշինջեյանը։ Մի նկարիչ, որը Թիվլիսից գալիս էր Հայաստան, նկարում էր Անին, Արարատը, Սևանը, եւ Հայաստանը իր նկարչության շնորհիվ տեղափոխվում էր Թիվլիսյան աշխարհ, հայոց աշխարհ։ Եվ 1915 թվականի շրջանում նա նաեւ նկարեց հայոց գյուղերի, կոտորածների ահավոր վիճակը։ Եվ դա եղավ ընդհանրապես բնության գեղեցկությունը շեշտող, պատկերող նկարչի աշխատությունները։ Ամենահետաքրքիրը նաև, որ 1880 թվականին էր ծնվել նաև մեր նշանավոր նկարիչ Մարտիրոս Սարյանը։ Եվ ահա ինքը 35 տարեկան էր Մոսկվայում ճանաչված, նրա գործերը արդեն մտել էին Տրետյակովյան թանգարան, եւ ահա լսեց հայոց կոտորածների մասին։ Եվ անպայման ուզեց գալ Էջմիածին։ Եվ հետաքրքիր էր, որ դեղեր էին հավաքել շատ։ Եվ ինքը ընդունեց իր վրա, եւ այդ դեղերը կարողացավ բերել Էջմիածին։ Եվ Էջմիածնում Անից ներողություն, Վանից գաղտած ժողովուրդը հազարավոր Էջմիածնի դարածքում, դաշտերում, բաներում ապրում էին այդ վիճակում։ Տեսավ որփացող երեխաների, որոնց աչքի առաջ իրը մահանում էր, եւ ինքը գտնվեց շատ ծանր վիճակի մեջ, այնպես որ իրեն անմիջապես փրկեցին եւ տարան ուրեմն Թիֆլիս։ Այսինքն հոգեբանական տրավման այնքան ուժեղ էր, որ Սարյանը չկարողացավ հաղթահարել, եւ գիտենք, որ հետագայում նրա արվեստում կարծես թե ցեղասպանությունը ուղղակիորեն չի արտացոլվել։ Ես համենայն դեպս այդպիսի նկար չեմ հիշում, որտեղ այդ պատկերները լինեն, այնպես ինչպես թեկուզ Այվազովսկու կամ ճիշտ եք ասում, ջարդերի պատկերներ եւ այլն։ Բացադրությունը, կարելի ասել, բացահայտումը նրա այդ նկարների շատ տարածում չի ստացել։ Օրինակ, երբ որ նա Էջմիածնից հասավ Թիֆլիս եւ հիվանդանոցում մնալուց հետո հանդիպեց բանաստեղծ Ալեքսանդր Ծատուրյանին, եւ զգալով նրա հոգեկան վիճակը, նկարեց նրան այնպես, որ սև գույներով է նկարված, եւ դեմքը դեղնավուն այնպես է ներդաշնակվում սև գույնի հետ, որ արտահայտում է հենց մտածելակերպ ապրող մեծ բանաստեղծի հոգեկան վիճակը։ Եվ այդ արտահայտությունը ոչ միայն բանաստեղծի, այլ նաև նկարչի իր Սարյանի արտահայտությունն էր։ Այդ նկարը իհարկե գտնվում էր, ասենք թե, պատմական թանգարանում, բայց մեր տնօրինության ժամանակ այդ գործը բերել եւ այժմ ցուցադրվում է ազգային պատկերասրահում։ Հետագայում նա իհարկե նաեւ նկարազարդումներ է կատարել, ինչպես Եղիշե Չարենցի Երգիր Նաիրին։ Եվ այնտեղ նկարել է Ղարսից ինչպես է ժողովուրդը փախչում, եւ այնպես է նկարել, որ ամբողջ տարածքը, շենքերը երկրաշարժի նման է ներկայացված, մեծ բարբեդությամբ է նկարված այդ գործերը։ Իհարկե նա նաև 1965 թվականին 50-ամյակի առնությամբ, երբ որ տարիքով շատ մեծ էր, նույնպես կոտորածներին նվիրված մի նկար սկսեց, գծանկարային բանով պատկերով մնաց։ Ուրեմն այդ շրջանում նաև եղել են նկարիչներ, որոնք եղերնի նվիրված հրաշալի գործեր են կատարել։ Օրինակ ես ուզում եմ հիշել հատկապես Սարգիս Խաչատուրյանին։ Նա Եվրոպայից եկավ Էջմիածին, տեսավ ինչպես են Վանից եկած մարդիկ ապրում, դաշտերում, Արարատի առջև նկարված, նկարեց նաև ինչպես անապատ հասած երեխաները, որոնք ոչ գիրք ունեին, ոչ մատիտ ունեին իրենց մոտ,
այլ գետնի ավազի վրա այդ բենգին էին սովորում, այդ նկարը կարող ենք տեսնել։ Ցեղասպանության անուղակի անդրադարձներ են փաստորեն։ Հետաքրքիր էր նաև, օրինակ, հայտնի չէ շատ անմամբ Առաքել Պադրիկը, որը եկել էր Հայաստան, նա Կիպրոսի ուսուցիչ էր եւ տարբեր շրջանների զգեստների մասին գրքեր էր գրում։ Եվ նա նկարել էր մի գործ, որը ներկայացնում էր հերոսուհի, միաժամանակ գեղեցկուհի Շաքեին։ Եվ արևմտյան երկրում Շաքե անունով աղջիկների անուններ շատ են դնում, բայց Հայաստանում Շաքե անունը քիչ կա, բայց ինչ է նշանակում դա։ Հետաքրքիր է, որ թուրքերը ուզեցին նրան բռնել, եւ ահա երբ վազում էին նրա հետևից, նա վազեց մինչեւ բարձացավ լեռան ձորի ափը, եւ որպես իրեն չբռնեն, նա այնտեղից իրեն նետվեց դեպի ձորը։ Եվ այդ նկարը Առաքել Պադրիկի այդ բանի ժամանակ, Գոդորացի քայլելող ժամանակ փրկված հրաշալի նկարիչներից մեկն է։ Երկրորդ շրջանի նկարիչները դա պատանիներ էին, ասենք 7-8-9-10-15 տարեկան տղաներ, որոնք գդորազների ժամանակ ընկան որբանոցներ, որոնք փրկվեցին, կորցրեցին իրենց ծնողներին և նաև տեսան գդորազներ, և որբանոցներում սովորելով և իրենց հայ լեզուն և հայ կրոնը ավարտելով, մտնելով եվրոպական համալսարաններ, Ամերիկա, դարձան, որոնք որ շնորք ունեին նկարչության նկատմամբ, դարձան նկարիչներ։ Եվ նրանց հոգեբանական ապրումը ամբողջությամբ այդ գոդորազների արտահայտություններ։ Եվ հայտնի անուններ կան համաշխարհային մեծության թերևս, այո, այսօր արդեն համաշխարհային անվան են ներկայացված այդ շրջանի նկարիչներից, հիշենք, առաջինը Արշիլ Գորկին, 1902 թվականին ծնված։ Հայտնի մոր պատկերը կա, խորհրդավոր շատ։ Անշուշտ, եւ նա Վանից փրկված, Էջմիածին հասած, 5 տարի Երևանում ապրած եւ 20 թվականին Ամերիկա գնացած տղա էր, Ոստանիկ Ադոյան։ Եվ այնտեղ իր անունը Արշիլ Գորկի դարձավ։ Ինչպես Ամերիկա գնացող մարդիկ, բոլոր անունները ավելի շատ փոխում էին։ Այո։ Եվ ահա ինքը նկարեց մի գործ։ Այդ գործը 10 տարի իր արվեստանոցում կախված էր։ Ինքը պատանի հասակում եւ մայրը։ Եվ մայրը 1919 թվականին Երևանում ահավոր վիճակում մահացավ։ Եվ նկարել է այնպես, որ ֆոտոից է օգտվել։ Եվ իր մայրը, նկարը հիմա տեսնելուց կտեսնեն, որ պատուհանի բանը, շարժումը ճիշտ գլխի վրա է, բայց այնպես է նկարել, որ դարել է դեպի աջ, և մայրը կարծես նայում է գերեզմանոցային մութ տարածքից է դեմքը երևում։ Ուրեմն սա իր մոտեցումն է, որ այդ գոտորածների ժամանակ իր մոր կերպարը ինչ ձևով է նա ներկայացրել։ Եվ այժմ այդ նկարը գտնվում է Նյու Յորքի Ուիթնի նշանավոր թանգարանում։ Իսկ կյանքի վերջին 10 տարիներին նա աբստրակտ գործեր, վերացական գործեր նկարեց։ Եվ այդ գործերը ինչու գնահատվեց շատ բարձր, որտեղ աբստրակտ նկարողները տարբեր ձևով են նկարում և մեջը զգացումային ապրումներ, շեշտումներ չկար։ Եվ նա նկարեց այնպես, ինչպես օրինակ, ինչպես մորս ասեղնագործ կոկնոցը բացվում է իմ կյանքում, աբստրակտ նկար, բայց կարմինների այնպիսի շեշտադրումով, որ նկարը, վերացական նկարը հնչում է որպես գոտորածային հրաշալի աշխատանք։ Եվ այդ նկարը գտնվում է ամերիկյան նշանավոր
թանգարանում։ Սփյուռքում ապրող, Խորհրդային Հայաստանից դուրս ապրող նկարիչները ավելի ազատ էին, կարծես թե խանգարող չկար, ավելի շատ էին անդրադառնում։ Ճիշտ է։ Օրինակ, անոնք հիշենք, Փարիզում եղավ նկարիչ Լևոն Թյութունջյանը։ Նույն որբեր էր որբանոցում երաժիշտ էր եւ դարձավ նկարիչ, եւ Ֆրանսիայում նկարեց այնպիսի սրզագործություններ, ինչպես ասենք, կարմիր ծառ աչքերով, դեմքի արդայդությամբ, այնպես ինչպես բնության ողբերգությունն էր, այդպես էր ժողովրդի ողբերգությունն էր։ Եվ դա բարձր գնահատում ստացավ, որովհետև առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ նույնպես եվրոպական երկրները բարձր գնահատեցին նման աշխատանքները։ Նման էր նաև Գարզուն, Գառնիկ Զուլումյանը։ Բայց շատ ուշ անդրադարձավ, կարծես, այս թեմային Գարզուն։ Այո, Գարզուն սկզբնական շրջանում, որպեսի ավելի ճանաչումը նրա բարձր լինի, բայց իր վերջին շրջանում կատարեց այնպիսի գործեր, հատկապես ռուս բանի, Ֆրանսիայի Մանոսկ քաղաքում։ Դա այդ քաղաքում գտնվում է 15-րդ դարի հրաշալի մի եկեղեցի, եւ կառավարությունը, լինելով ֆրանսիական նկարչական բանի, ուրեմն մասնագից, նրանա որմնանկարներ է ստեղծում այդ եկեղեցու մեջ, եւ այդ եկեղեցի որմնանկարները, որ 4 մետր բարձրությամբ հսկայական տարածքում 4 նկարներ է ստեղծել հայկական կոտորածների վերաբերյալ, եւ դա հրաշալի գործեր են, որոնք անծանոթ են, եւ միայն մենք այսօր կներկայացնենք, որպեսզի տեսնեն, թե ինչպես են ներկայացրել այդ գործերը։ Նույնը նաև Ժան Սեմը, Հովանես Սեմերջյանը, իր մայրը բանի անապատից փրկված փոքրիկ աղջիկ էր, մեծացավ, ամուսնանալուց հետո զավակ ունեցավ, եւ այդ զավակը դարձավ Ժան Սեմը, եւ նա փրկելու համար դարձավ նրան հիվանդ, էր փասրեց Ֆրանսիա, եւ Ֆրանսիայում Ժան Սեմը դարձավ հայտնի նկարիչ։ Մեկ աղբյուրը իր ապրումների մոր կյանքն էր, մյուս աղբյուրը երկրորդ համաշխարհային պատերազմն էր։ Եվ ահա իր արվեստով հազարավոր գործեր ստեղծած դարձավ Ֆրանսիայի նշանավոր նկարիչներից մեկը։ Եվ նա այսօր նույնիսկ Ճապոնիայում երկու քաղաքներում ունի իր անվամբ գործող թանգարաններ։ Ահա ինքը լինելով նվիրյալ հայ ոգու դեր անձնավորություն, 95-ամյակի նվիրված ստեղծեց 36 աշխատանք և ցուցադրեց այդ գործերը Եղեռնի գոտերը, ուրեմն Փարիզում, և այդ գործերը նա նվիրաբերեց Ցիզերնագաբերթում գտնվող մեր, ուրեմն, թանգարանում։ Այս թեմայով ստեղծված կտավները, թե Ժան Սեմի համար, թե գուցե Գարզուի համար, հարգանքի տուրքի նշան են զոհերի շատակին, թե ուղղակի նաև հոգեբանական ազատման փորձ, թե հուշերից, թե պատմություններից։ Այո, անշուշտ բացառիկ նշանակություն ունի այն նկարիչները, որոնք ծնվել են արդեն 1915 թվականից հետո, մինչև ասենք 30 ավելի ուշ, նրանց ծնողները արդեն 15 թվականի կոտորածների հետ առնչված են եղել, մեծ մասամբ փրկված եկած արևելյան Հայաստան, և նրանք շարունակելով որպես նկարիչ իրենց ապրումների մեջ միշտ հիշել են իրենց ծնողների կյանքը։ Ահա օրինակ հիշենք այնպիսի մի նկարիչ, ինչպիսին, ասենք, Զարե Մութաֆյանն է, որը եկավ Հայաստան, և Հայաստանի իր սերը արտահայտեց մեր եկեղեցիների պատկերման վրա, և այդ եկեղեցիները ներկայացրեց Փարիզյան իր ցուցահանդեսներում, և այնպիսի նկարիչներ, որոնք ծնվել են մինչև 1930 թվականը, արդեն մեր մոտ Հայաստանում, նույնպես շարունակեցին նման գոտորածների պատկերումը։ Առաջինը հիշեմ, ուրեմն, մեր Սարգիս Մուրադյանին, որը դեռ 1906 թվականին նոր էր ավարտել մեր ուսումնարանը, ինստիտուտը, առաջին գործ եղավ, ինչպես պատկերեց, ուրեմն, Կոմիտասին,
Դա եղավ իր ավարտման աշխատանքը։ Եվ Կարմիր, ամենահայտնի աշխատանքը այո, նրա, կարմիր այո։ զգեստով նստած դաշնամուրի առջև նայում է դեպի դուրս, ինչպես թուրքերը մտնում են ներս եւ իրեն բռնում եւ տանում են։ Ողբերգության գույնը, կարմիր գույնը դառնում է ողբերգության նշան։ Ինչու է Կոմիտասի կերպարանտրում Եղիշե Թադևոսյանն էլ, եթե չեմ սխալվում, նկարում, ինչու Կոմիտասին նվիրված։ Այն 1903 թվականին Եղիշե Թադևոսյանը բարեկամական գաբի մեջ էր Կոմիտասի հետ։ Եվ նրա հետ նրանք պարսացան լեռներ, գյուղեր, եւ Եղիշե Թադևոսյանը նայում էր, ինչպես էր Կոմիտասը լսում ժողովրդական երգերը և գրի առնում։ Եվ նկարել էր նրան փոքր չափի և պահել էր իր մոտ։ Եվ երբ արդեն 15 թվականին Կոմիտասը ձերբակալվեց և 20 տարի մնաց Փարիզում ծանր վիճակում, ուրեմն 35 թվականին նա մահճանվեց։ Եվ Թիֆլիսում ապրելով Եղիշե Թադևոսյանը լսեց այդ մասին և իր փոքրիկ նկարը վերածնեց, մեծ նկար կատարեց, ինչպես Կոմիտասը կապված ծառի հետ լսում է ժողովրդական երգերը, և նկարը նայելով զգացվում է, որ ինչպես ծառն է կապվում հողի հետ սնվում, այնպես մարդն է սնվում ժողովրդի հետ։ Ահա այդպես է պատկերել Եղիշե Թադևոսյանը իր նշանավոր աշխատանքը, որ առայժմ ժամանակավոր ներկայացված է Կոմիտասի անվան նորաստեղծ թանգարանում, այո։ Ասենք Գրիգոր Խանջյանը, երբ Պարուշ Սևակի, ուրեմն բանը, անլրելի զանգակատուն պոեմը նկարազարդեց, նա հրաշալի նկարազարդումներ կատարեց, եւ այդ մասնագից երդասարդների հետ, երբ արդեն ահավոր գոտորածների վիճակ է, ինչպես է նա փախչում, ինչպես է նա քայլում, կարծես դեպի մահ, հրաշալի ձևով է պատկերել, նույնպես ցուցադրվում է Կոմիտասի նոր թանգարանում։ Ասենք Գրիգոր Աղասյանը, որ երկար ժամանակ եղավ մեր համալսարանի ինստիտուտի դասադուներից մեկը, նա նկարել է, ինչպես Արևմտյան Հայաստանից կանայք փրկվելով գալիս էին Հայաստան, և նկարել է երկու անգամ պատկեր, որ իրենց հետ բերում են նաև միջնադարյան գրքեր, և այդ գրքերից մեկը 16 կիլոգրամ կազմող գիրք է, որ բաժանել են երկու մասի և բերել են, և այժմ գտնվում է այնտեղ։ Եվ ինչ սիրո վկայություն ներկայացնում է, որ մարդիկ կորցնելով երկիրը թրգում են այնպիսի հանճարեղ գործեր, որոնք այսօր մեր կյանքի, մեր պատմության շնորհքն են, մեր նշանավոր մեր թանգարանում։ Այսինքն նկարիչները ժողովրդի վերածնունդը, ապրելու այդ տենչը տեսնում էին մշակույթի մեջ, մշակութային գործիչների, Կոմիտասի կերպարում կամ գրքերի փրկության մեջ։ Այո։ Ուրեմն դե ասեմ, որ արդեն ինչ որի մասին խոսեցինք 1965-ին, նաև շարունակվեց եղերնի, ուրեմն, պատկերումները։ Եվ ահա, ասենք, հիշենք մեր նշանավոր նկարիչ Մինաս Ավետիսյանին։ Եվ Մինաս Ավետիսյանը առնչվում էր եղերնից փրկված մարդկանց հետ, և լսելով պատմություններ, այ օրնակ Շինարար Գևորգի պատմությունները, նա ստեղծեց մի շարք ոմանք բաներ, պատկերներ։ Եվ Մինաս Ավետիսյանը ինչպես են դեպի անապատ գնում կանայք, ինչ ձևով են նրանց մարմինները պատկերված, առնչված ժայռերի հետ,
Այդ հոգեբանական վիճակն է շեշտվում Մինաս Ավետիսյանի ուրեմն նկարներում, որը նույնպես վերջերս ցուցադրված է ազգային պատկերասրահում։ Եվ մենք ուրախ ենք, որ 1962 թվականին Եգիպտոսից Հայաստան եկավ մեր լավագույն այսօրվա նկարիչներից մեկը, որ այնքան բարձր նույնիսկ գնահատվեց Մոսկվայում, դա Հակոբ Հակոբյանն էր։ Եվ Հակոբ Հակոբյանը իր Եգիպտոսում ապրելով նկարել է միայն փրկված անձանց կերպարներ։ Եվ Երևանում նա նկարեց մի աշխատանք, որը ներկայացնում է կորուսյալ երկրի պատկերը։ Դա արևմտյան Հայաստանն է, նկարված է Արարատյան դաշտի մյուս կողմում, և նկարած է ինչպես մարդիկ այդ ինքը անվանել է ուրեմն այդ գործը, կարելի ասել կոտորածների եղերնը ներկայացնող լավագույն աշխատանքներից մեկն է, որ ինքը նվիրել է Էջմիածնի ուրեմն թանգարանին։ Այսքան լավ պատկերելու համար այդ ամենը պարտադիր չէր ականատես լինել, կամ նույնիսկ ազգակցական կապ ունենալ այն մարդկանց հետ, ովքեր ականատես են եղել, վերապրել են ցեղասպանությունը։ Անգասկաց արվեստը այլ միջոցներ ունի, և այս նկարիչներն են, որոնք կարծես թե անմիջապես ուղղակիորեն չեն առնչվել, այդ վերապրումը ունենցել են և արտահայտվել է դա նրանց նկարներում։ Անգասկաց մեր նկարիչները առանձնապես հետաքրքրվել են և պատկերել բարձր որակով, կարելի ասել խորհրդանշական իմաստով մեր մեծ երաժիշտ, հանճարեղ երաժիշտ Կոմիտասին։ Եվ Կոմիտասին պատկերել են այնպես, որ առնչվում է բնության հետ։ Ստեղծագործող անձնավորությունը, հայ անձնավորությունը պետք է կապվի հայոց բնության հետ, որտեղ բնության ոգին դառնում է անձնավորության ոգու արտահայտությունը։ Եվ դա դարձավ մեր նշանավոր նկարիչների արտահայտությունը։ Եվ այսօր մեր երիտասարդների, մեր նոր դաստիարակվող ստեղծագործողների համար կարևոր է տեսնել և բացահայտել այն, ինչ մեր ընթացքի համար, մեր կյանքի համար այնքան նշանավոր է և անհրաժեշտ է։ Շնորհակալություն զրույցի համար, հուսով եմ մեր երիտասարդ նկարիչները կդիտեն հաղորդումը, կամ երևի թե այս գրքերին ծանոթ են և… Ես միայն մեկ փոքր բան ավելացնեմ, որ ինքս պատրաստել եմ, օգնել եմ ցուցահանդեսների կազմակերպմանը, և նաև պատրաստվում է նաև մի ցուցահանդես եղերնի նվիրված Էջմիածնի Խրիմյան թանգարանում։ Եվ մեր ուսանողների համար դա պիտի լինի ուսումնական ուսման վայր, և որոշ ժամանակ հետո պիտի այցելություն լինի մեր թանգարանում դիտելու ամենաանծանոթ և ծանոթ բոլոր գործերը ներկայացված մեր մոտ։ Այո, այո, հուսով ուսանողները կգան և կծանոթանան այս մեծ փորձառությանը, որ կա, որ այստեղ գրքերում ներկայացված է, և գուցե իրենք էլ այդ թեմայով գործեր ստեղծեն։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Արվեստի վաստակավոր գործիչ արվեստաբան Շահիկ Խաչատրյանի հետ խոսում էինք հայոց ցեղասպանության արձագանքի մասին կերպարվեստի մեջ։ Շատ հետաքրքիր կտավներ կամ պատկերներ կան, որոնք մեզ անծանոթ են, կարելի է դիտել, ուսումնասիրել։ Ցտեսություն։